Բարև ձեզ, շատ հարցեր քննարկելուց հետո այսօր կրկին իմ կողմից եւս մեկ վիդեո իմ նոր մարդկոց թեմայով, վերնագրով։ Էսի իհարկե հին մարդկոցն է դրել, նորը հիմա ցույց տամ իմ հեռախոսի մեջ է արդեն։ Ասեմ, որ գոհ եմ, ես վիդեոներում երևի ձեզ ասած կլնեի կամ չեմ հիշում, որ իմ հեռախոսի մարդկոցներ պատանողությունը կորցրել, չէր աշխատում, հեռախոսը չէր միանում ընդհանրապես, բայց հենց իր համապատասխան մարդկոցը գտա։ Իհարկե կար սրա 5000 դրամոնց գինը, չեմ կարծում, որ օրիգինալն է, բայց լավ ֆիրմայի է, թե այստեղ գրված է օրիգինալ, չգիտեմ, կարելի է եկեք մի հատ ծապոկենք, որ ավելի լավ երևա, թե ինչ է գրված։ Original accessory by Samsung. Երևի օրիգինալն է, դե իմ Samsung-ը հին է, դրա համար այտենց այժան եղավ։ Կար 3000 նոց եւ 5000 նոցը, ես վերցրեցի ցածր գնովը։ Այստեղ բացելուց արդեն կտեսնենք, որ այդ մարդկոցը եղել է այդտեղ համատության ձևով իրենք նույնն են։ Սենց թարս էինք իրա վրա նստել։ Չափսով են նույնը, կշերով են, բայց թվաց տես ավելի ծանր ու ավելի հերմետիկ նստեց, պինդ նստեց։ Այսքան իմ վիդեոյի մասին, կհանդիպենք շատ շուտով։